Ուզում եմ մի ուրիշ բանի մասին ասեմ, որ տեղյակ եք հավանաբար արդեն, ԱԱԾ-ն եւ ինձ հիշեցին նաեւ դատախազությունը հայտարարել են, որ ես գործակալ չեմ։ Եվ նաեւ միլիոններ չեմ ստացել։ Միլիոնավոր դոլարներ չեմ ստացել։ Հիմա սա մի բան է, բայց սրա պատասխանը ո՞վ է տալու։ Ամիսներով մեզ ինչ ասես ասել են, էլ գործակալ, էլ միլիոններով փող ստացած, նույնիսկ թվեր էին ասում, լրագրող կոչված է ասել, խորհրդարանում տեղավորված մարդիկ են ասել, ասել են, չէ՞, դուք լսել եք, ձեր մասին, բոլորիս մասին են ասել, անվանական ինձ են ասել։ Եմ եթե ասեմ, մարդկանց ասել եք, ամեն մեկը մի բան կասեն, դե ընդհանուր քաղաքական գնահատական է։ Դե արի հասկացի դրա քաղաքական գնահատականը ո՞ր է։ Բայց ես ասել եմ, հետապնդելու եմ, մեր երկրում պետք է յուրաքանչյուր խոսքը պատասխան ստանա։ Դա պատասխանատվություն կրի խոսք ասողը։ Էլ գործերի մասին չեմ ասում։ Եվ ես արդեն իսկ մեր սիրելի փաստաբաններին խնդրել եմ, հիմա առավել եւս մամուլի մեր ներկայացուցիչներին եմ խնդրում, որ այդ բոլոր ասվածները, տեսանյութեր են կամ գրություններ են հանեն այդ արձանագրումներով, որպեսզի յուրաքանչյուր մարդ, ով բերանը բացել նման բանը ասել, ուղղակի դատարանում պատասխան տա։ Այդ զրպարտությունն ու սուտը իրենք ասել են, գործակալ լինելով հայերի կողմից դիմացնել, ոչ թե ուրիշներին մեղադրել։